ճանապարհի վրա ոչ արգելք է տեսնում, ոչ շանթարելով գալիս է։ Ժամանակը կգա, այդ նույն լեքսիկոնով մենք իրանց պատասխան կտանք։ Պայթունը եղավ, այդ ժողովրդը միանգամից բռնկվեց։ Իրան ես ոչնչություն եմ համարում։ Խոշտանգում են, կան մահացածներ, զգում եմ, որ կան մահացածներ, չեն դիմացել, բավականին մահացածներ կան։ Վիշապը շատ լավ պարգևա տալու խոյերին, ինքը անընդհատ կենդանակերպը փոփոխվելուց անընդհատ խոյերի միշտ առաջնահերթ է պահում և խեզգետիներին։ Երեսաթեքում վիշապը երկոյակներից ու գույսերից, գույս տղամարդկանց, ոչ գույս աղջիկներին, հիմնական ուրախացողները թող լինեն խոյերը և խեզգետինները։ Ես գիտեմ, ում եմ խայթում և ում չեմ խայթում, օձն է ասում ականջիս։